Սիրելի Աբովյանցիներ ջան, ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ, որ դուք այսպիսի ջերմ ընդունելությամբ եք մեզ արժանացնում։ Ես տեսել եմ, թե ինչպես եք դուք դիմավորել փոքրիկ խմբակին, եւ տեսել եմ, թե ինչպես եք դուք այսօր մեզ դիմավորում։ Մենք զգացված ենք, մենք զգում ենք այդ պատասխանատվությունը։ Մենք գնալու ենք դրա հետևից։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ մի իրավիճակ Հայաստանի մասին։ Ինչ է տեղի ունենում հիմա Հայաստանում։ Պատկերացրեք, բայց դա ուզում եմ մի քիչ կյանքի օրինակով բերեմ։ Պատկերացրեք իրար հետ մենք, մեր երկիրը մի հատ ավտոբուս է։ 2018 թիվն է։ Ավտոբուսի նոր վարորդ է գալիս։ Նստում է, կեպկով, բանով, նստում է, գնում ենք իրար հետ։ Բոլորս մեջը, բոլորդ։ Ես, դուք, մեր երեխեքով, բոլորս գնում ենք։ Քշում է ավտոբուսը, քշում է, մի քիչ արագ է քշում։ Անցնում է ինչ որ ժամանակ, խփում է այդ ավտոբուսը։ Ասում ենք, խի խփեցիր, ասում ես, ես չէի, էս նախորդ վարորդն էր։ Այդ խփած ավտոբուսով սենց բոլորով գնում ենք, սենց ձեն ա գալի արդեն ավտոբուսից, բոլորս մեջը։ Գնում, գնում ենք, մեկ էլ մի որոշ ժամանակ էլի անցնում, այ մարդ, կողքից մի հատ մեծ էլի ավտոբուս ա գալի, մի հատ բեղերով վարորդով։ Տենում ես բեղերով վարորդին, սկսում է գազ անել հետը։ Ասում ենք, հանգիստ քշի էլի, քո բանը չի էտի։ Ասում է, չէ, սպասի էլի, հետը պետքա գոնկա կպնեմ։ Ասում ես, հանգիստ, քո բանը չի։ Կպնում, կպնում է, այս բեղերով ավտոբուսի վարորդը խփում է, մեր ավտոբուսի կեսը տանում է, ժողովուրդ։ Ու այս մարդը, այս մեր վարորդը ֆռում է, սկսում է մունատ գալ պասաժիրներ մեր վրա։ Ասում է, այս դուք չէիք լավը, որ խփում էր, խի չպահեցիք։ Մունատ ա գալի էս վարորդը մեր վրա։ Հիմա առանց տանիք, առանց կեսը չկա ավտոբուսի, իրար հետ գնում ենք։ Էս վարորդը եկել է, ասում է, տղեկ, մեր էս ավտոբուսի մեջ ուրիշ մարդիկ պետք է նստեն։ Ասում ենք, ինչ մարդիկ, կեսը չկա ավտոբուսի, դու սկսիր քշել, նորմալ ավտոբուս էր։ Ասում է, բեղերով, այն կողքի ավտոբուսի մարդիկ, իրանք էլ տեղ չեն անում ընդե։ Ասում ես, չէ, մի հատ ուրիշ մարդ է գալիս, ասում ենք, մենք քեզ վարորդ փոխում ենք, ուրիշ վարորդ ենք ուզում բերենք։ Շնորհակալ եմ։ Այդ մյուս վարորդը գալիս է, էս հին վարորդը ասում է, սպասեք, ինքը չի կարա քշի, ինքը գիտեք ով է, ինքը Porsche էր նոր քշում։ Ասում են, դե Porsche էր քշում, լավ կքշի էլի, գիտի ձևը քշելու։ Ասում է, չէ, այդ ժամանակ ավտոբուսի ժողովուրդը ֆռում իրան հարցնում, ասում է, լսի, իսկ դու որ նստար էս ավտոբուսը, քշել գիտեիր, ավտո մինչև էդ քշել էիր, ու մենք հասկանում ենք, որ էս վարորդը 18 թվին, որ նստել է մեր ավտոբուսը, քշել չի իմացել։ Ժողովուրդ, էս վարորդին պետքա ճամփենք։ Նախ, լավ չի քշում։ Երկրորդը, մունատ ա գալի բոլորի վրա։ Երրորդը, քշելու ժամանակ հաց ա ուտում։ Չորրորդը, ավտոբուսի կեսը չկա, տանիքը բաց ա։ Վարորդ բերենք ու կարգի բերի մեր ավտոբուսը, տեղ հասնենք, ժողովուրդ։ Սա ա մեր ճանապարհը։ Փորձառու մարդ, ով տեղ կհասցնի։ Մեր երկիրը երկու մարտահրավեր ունի։ Հիմա գանք քաղաքական օրակարգին։ Մեկ մարտահրավերը, որ Հայաստանում հայերը այնպես ապրեն, որ ստիպված չլինեն լքել Հայաստանը, որ մնան Հայաստանում։ Դրա համար մեր երկրի ամեն շրջան պետք է ունենա իր զարգացման ծրագիրը։ Զարգացման ծրագիր Աբովյանի համար, զարգացման ծրագիր Հրազդանի համար, զարգացման ծրագիր Գյումրվա համար։ Դա կբերի ամեն տարի մեր պետականությունը պետք է իմանա մյուս տարի ինչ է արվելու այս քաղաքում։ Աբովյանի համար ծրագիրը մեկն է։ Աբովյանը պետք է լինի Երևանը բեռնաթափող քաղաքը։ Աբովյանը պետք է ապրի Երևանի նման։ Ենթակառուցվածքային, մարդկանց կրթության որակով, ամեն ինչով քաղաքը պատրաստ է։ Պետք է ուղղակի ներդրումներ, պետք է աշխատատեղեր, որ Աբովյանը լինի Երևանի նման։ Երկրորդ բանը, ինչու են մեր պետք որ մեր հայերը ստեղ մնան, լավ ապրեն, որ մեր երկիրը հայկական մնա։ Մի քանի ամիս առաջ, դուք գիտեք, բոլորդ գիտեք, Ադրբեջանի ղեկավարությունը սկսեց մի օրակարգ թելադրել, որ ուրախացել է, որ ինչ ուզել ստացվել է, արդեն Ադրբեջանի ղեկավարն է նայում է հայելու մեջ, ասում է, լսի, ես ինչ ուզում եմ ստացվում է այս մարդուց։ Կարող եմ մի հատ նոր բան ուզեմ։ 5 շրջան ուզեցի, տվին։ Լաչին Քարվաճառ ուզեցին, տվին։ Արցախը ուզեցի, տվին։ Սյունիքով ճանապարհ ուզեցի, որ Ադրբեջանի հետ ընդհանրապես կապ չուներ։ Տվեց էս մարդը։ Ասեցի, լավ, ինչ ուզեմ։ Սահմանադրություն ուզեց մենք փոխենք, փոխում ենք։ Ադրբեջանի ղեկավարը իրան չի հավատում, թե ուր ա ընկել։ Չի հավատում, թե ինչ մեծ շանս ա իրա ձեռ ընկել։ Էլ որ հայը տենց կաներ, որ հայը ինչ ուզեին կտար։ Ու հիմա եկել ա նոր բան ա ուզում։ Մեր հանդիպման սկզբում ես այս գիրքը ստեղ դրեցի։ Սա կոնցեպտն ա Ադրբեջանի կառավարության կողմից հրապարակած 7 լեզուներով։ Կոնցեպտի անունը հայերեն իհարկե գրված չի, գրված է անգլերեն, թուրքերեն, ադրբեջաներեն, վերադարձի կոնցեպտ, արևմտյան ադրբեջանցիների վերադարձի կոնցեպտ։ Գրքի հաստությունը նայեք, որտեղ գրված է, թե ոնց պետքա վերադառնան, ինչ իրավունքներ պետքա ունենան, որ հայկական ոստիկանությունը պետքա իրավունք չունենա իրանց վրա։ Ու գիտեք, էս սրա շրջանակներում ինչ են ասում։ Ասում են, որ իրենք ունեն այն իրավունքները, որպես մեր երկրի հավասար տերեր։ Ադրբեջանի ղեկավարը 2 ամիս առաջ հայտարարել է, որ խաղաղության պայմանագրից հետո նա ցանկանում է, որ գիտնականները պատրաստեն հիմք վերադարձի համար։ Բառացի ասեմ, սա ես շատ տեղեր եմ ասել, բայց ուզում եմ ձեզ մոտ էլ ասեմ։ Ադրբեջանի ղեկավարը, ով ինչ ուզեց ստացել ա Փաշինյանից, ասում ա. մենք պետքա վերադառնանք մեր պատմական հողեր իբր իրանց, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով։ Եվ դրա հիմնական կազմակերպիչը պետքա լինի Ադրբեջանի պետությունը։ Ադրբեջանի հոգևոր առաջնորդի տեղակալն էլ ա նույն բանը ասում։ Ասում ա՝ մսկիթները պետքա վերակառուցվեն, տրվեն Փաշազադեին։ Լավ, ասում ենք, Ադրբեջանը ասում ա, բա հայերը ինչ են ասում։ Հայերը կասեն, չէ, չէ։ Բացում ենք Հայաստանի Ազգային Ժողովի նախագահի էջը։ Բացում ենք իմ էջը Facebook-ում։ Տեսնում ենք, թե ինչ է ասում Ազգային Ժողովի նախագահը Հայաստանի Հանրապետության։ Ասում ա, մենք պետքա սովորենք ադրբեջանցիների հետ ապրել։ Էդ ոնց ա Արցախում իրանք չսովորեցին մեր հետ ապրել։ Ոնց ա Բաքվում, Սումգայիթում իրանք չսովորեցին։ Ոնց ա Կիրովաբադում չսովորեցին։ Ոնց ա Նախիջևանը դատարկվել։ Էդ մենք պետքա սովորենք հլը, մեր հայրենիքի 10%-ն են թողե իրանց նմանները։ Իրանց նման թուլամորթները, հարմարվողականները մեծ հայրենիքի 10%-ն են թողե։ Ասում ա, հարմարվենք, որ գան իրար հետ ապրեն։ Ուր ապրեն։ Ուր եկան, հելանք։ Հիմա էլ ասում են, երեկ Արմենիա TV-ով վարչապետը երկրի ասում է, ես տուրիստների նկատի ունեի, որ գալու են։ Իբր ադրբեջանցի տուրիստը Հայաստան գա ինչ անի։ Ում եք խաբում։ Ինչ տուրիստ։ Ինչի տեղ եք դրել։ Մի քանի անգամ խաբել ա մեր ժողովրդին, ստացվել ա։ Ժողովուրդ, մենք ընդունելու ենք հատուկ օրենք, որը գործելու է 100 տարի։ տասնյակ տարիներ։ Հակա Սաֆարովյան օրենք, որով ոչ մի ադրբեջանցի իրավունք չի ունենալու գույք առնի, հող առնի, նվեր ստանա Հայաստանի Հանրապետությունում։ 10 օրից ավել Հայաստանում մնալու իրավունք չի ունենա։ Մեր երկիրը, մեր երկիրն է։ Խաղաղությունը այլընտրանք չունի, ժողովուրդ, խաղաղություն լինելու է, լինելու է թույլ խաղաղություն եւ ուժեղ խաղաղություն։ Թույլ խաղաղությունը Փաշինյանի խաղաղությունն է։ Այն խաղաղությունն է, որ ինքը ուզում է բերի, բայց համեմի թուրքերով։ Ասի լավ դե 1000 հոգին ինչ մեզ կանեն, 2000 հոգին ինչ կանեն։ Ամուր խաղաղությունը, էդի հայերի խաղաղությունն է, որ էլի լինելու է, ուղղակի ոչ մի ադրբեջանցի Հայաստան չի լինելու։ Հայաստանը զարգացնելու է իր տնտեսությունը։ Երեկ չէ առաջ օրը Հրազդան էինք, 3 գործարան է 8 տարում փակվել։ Բոլոր մեծ գործարանները հերթով փակվում է։ Մարդիկ եգիպտացորեն են ուտում, փոխանակ գնան գործարանները վերակառուցեն։ Ալավերդի հիմնական գործարանը փակվել է, Վարդենիսի հանքը փակվել է մեծ մասը։ Հրազդանի ցեմենտը փակվել է 8 տարում։ Չի աշխատում մարդը։ Մենակ շենքեր են սարքում, այդ շենքերի ապրողները պետք է չէ՞ մի տեղ աշխատեն, որ այդ շենքերի տները առնեն։ Մեզ պետք է մեր երկիրը որակական փոփոխություն բերենք, որ հայերը մնան, իսկ ադրբեջանցիները չգան։ Շնորհակալ եմ։ Իմացեք, ժողովուրդ, մեր երկիրը ամեն պոտենցիալ ունի դառնալու ուժեղ երկիր։ Էս թուղթը, դրանք որ տպել են, մուրազները փորներն ա մնալու։ Էս թուղթը չի ելնելու։ Մենք ուժեղ երկիր ենք ունենալու, հզոր երկիր ենք ունենալու եւ դա անելու ենք իրար հետ։ Մենակ մի բան ա պետք դրա համար, որ բոլորս գնանք ընտրության։ Ով չի գնում ընտրության, ձենը գնում է Փաշինյանին։ Ով չի գնում ընտրության, ձենը գնում է Փաշինյանին, ով բացում է Հայաստանի դարպասները։ Խնդրում եմ, ձեր շրջապատին էլ ասեք։ Այդ օրը սերիալ նայելու ժամանակ չի, քեֆ անելու ժամանակ չի, ուրիշ բանով զբաղվելու։ Գնացեք ընտրության, որ հաղթանակ ունենանք, որ փոփոխություն ունենանք։ Տեսնում եմ լույսերը բոլորը վառել են։ Սկսենք, լույսերը ստեղ կանջատեք, այս լույսերը, կարող եք անջատել։ Բոլորը վառեք։ Բոլորը կարող եք այսպես անել, այսենց արեք բոլորը։ Մեկ էլ էս եք, այստեղի լույսերը կարող եք հանգցնել։ Ապրեք։ Վերջն ա։ Վերջն ա։ Գնացինք! Աբովյան, քաղաք!